Nicol Pașinyan-ը հավաքական անվտանգության խորհրդի արտահերտ տեսակոնֆերանսը նախագահողի իրավունքով բացում է մեկ րոպե լռությամբ Ղազախստանում փողոցային բախումների ժամանակ զոհվածների հիշատակին։ Սպասիբա։ Հետո Հայաստանի վարչապետը շատ ուշադիր լսում է շնորհակալական խոսքեր ՀԱՊԿ անդամ պետությունների ղեկավարներից այն մասին, թե ինչ լավ է, որ ինքը օպերատիվ է արձագանքել Ղազախստանի նախագահի խնդրանքին ու կազմակերպել է խորհրդակցություններ։ Хочу поблагодарить нашего председателя Նիկոլա Վովայովիչ Փաշինյանը։ Շնորհակալություն նաև ՀԱՊԿ-ին, պարզապես որ կա Ղազախստանի նախագահ Տոկաևը զգացված է։ Փաստացի սա առաջին դեպքն է, երբ ՀԱՊԿ-ի խաղաղապահ առաքելության ներուժը դրսևորվում է անդամ երկրներից մեկի տարածքային ամբողջականությունը պահպանելու համար։ Փաշինյանը, որ նախկինում մեկ Բրյուսլիի, մեկ օթորակիչի հետ էր համեմատում ՀԱՊԿ-ը, դարձրիկ բան, այդ ինչ են ասում Բրյուսլի, բայց իրականում այդ ՀԱՊԿ-ն ինչա։ Որոշել են, համախմբվել են եւ ստեղծել են օթորակիչ։ Հիմա հավանաբար գոհ է կազմակերպությունից։ Կարևոր գործ են անում ՀԱՊԿ խաղաղապահները Ղազախստանում, փորձում են ոչնչացնել միջազգային ահաբեկիչների կենտրոնական Ասիայի որջը, Տոկաևն է ասում։ Նրա խոսքով ամեն ինչ սկսվել է բողոքի խաղաղ գործողությունից ընդդեմ գազի թանկացման։ Բայց երբ պետությունը բավարարել է բողոքավորների բոլոր պահանջները, պարզվել է, որ արդեն ահաբեկիչներով է լցված Ղազախստանը, ու նրանք ձգտում են հասնել իշխանազավթման։ Նրանց գլխավոր նպատակը սահմանադրական կարգի տապալումն էր ու իշխանության զավթումը։ Խոսքը պետական հեղաշրջման փորձի մասին է։ Ըստ էության, դա իսկական ահաբեկչական պատերազմ էր մեր պետության դեմ։ По сути, это была настоящая террористическая война. Они цинично прикрывались участниками. Նրանք ցինիկաբար որպես կենթանի վահան էին օգտագործում փողոց դուրս եկած պարզ մարդկանց։ Ոստիկաններին ծեծում էին հատուկ դաժանությամբ, երկու զինծառայողի գլխատել են։ Двоим военнослужащим отсекли головы. С уверенностью говорю. Ես վստահությամբ եմ խոսում ահաբեկիչների ներգրավվածության մասին, այդ թվում միջազգային գրոհայինների։ Պատահական չէ, որ ավազակները հարձակվում էին դիահերձարանների վրա, առևանգում զոհված զինյալների մարմինները։ Մարմինները հավաքում էին նաև մարտի դաշտից։ Դա ահաբեկիչների ձեռագիրն է, այդպես մաքրում են հետքերը։ Հակաահաբեկչական թե խաղաղապահ առաքելությամբ Ղազախստան մտած ՀԱՊԿ ուժերը տեղավորվել են Նուրսուլթան, Ալմաթի քաղաքներում, նաև ամբողջ Ալմաթիի տարածաշրջանում։ ՀԱՊԿ գլխավոր քարտուղար Ստանիսլավ Զասը վաղը անձամբ կայցելի Ղազախստան։ Այդ երկրում ՀԱՊԿ-ից ավելի կոշտ քայլեր է ակնկալում Բելարուսի նախագահը Լուկաշենկոն, կարծում է, որ համեստության ժամանակը չէ։ Պոստսովետական տարածքում պայթյունավտանգ իրավիճակներ ստեղծելու փորձերը հաճախակիացել են։ Ավելորդ համեստության կարիք չկա։ Պետք չէ նայել դեպի արևմուտք, Միացյալ Նահանգներ կամ դեպի այլ պետություններ։ Будем смотреть резко по сторонам. Սվիրնյոմ շեյ։ Կտրուկ թեքենք գլուխը, վիզը կջարդենք։ Պետք է զբաղվել սեփական անվտանգությամբ։ Եբ իրենց մոտ փոքրիկ խնդիր է առաջանում, մոռանում են մեր մասին էլ ժողովրդավարության մասին էլ։ Անի նի դումույտ ա դեմոկրատիի։ Կոշտ մեթոդների մասին այսչափ բաց չի խոսում, բայց Լուկաշենկոին համաձայնության ժեստ է ցույց տալիս Պուտինը։ Ռուսաստանի նախագահը հայտնում է, որ խաղաղապահները կմնան Ղազախստանում այնքան, որքան պետք կլինի։ Իհարկե, խաղաղապահ առաքելության ավարտից հետո ՀԱՊԿ-ը կլքի Ղազախստանի տարածքը։ Որ Ղազախստանում կատարվողը միջազգային ահաբեկչական ագրեսիա է, կասկած չունի Պուտինը։ Откуда взялись эти банды вооружённых людей? Որտեղից են հայտնվել այդ ահաբեկիչները։ Մենք թույլ չենք տա, որ մեր տանը մթնոլորտ թեժացնեն ու փորձեն գունավոր հեղափոխություններ կազմակերպել։ И не дадим реализовать сценарий так называемых цветных революций. ՀԱՊԿ-ի օպերատիվությունը գոհացրել է Ռուսաստանի նախագահին։ Наша организация на деле показала. Մեր կազմակերպությունը գործնականում ցույց տվեց իր ներուժը, արագ, վճռական եւ արդյունավետ գործելու ունակությունը։ Դաշնակիցներից յուրաքանչյուրն իր ներդրումն է ունեցել ՀԱՊԿ-ի ռազմական խմբավորման կազմում առաջադրված խնդիրների կատարման գործում։ Պուտինը կարծում է, երկարամյա քրտնաջան աշխատանքը տվել է առաջին պտուղները, սա է հիմնական ասելիքը։ Благодарю вас за внимание.
Երբ հապկանդամ բոլոր պետությունների ղեկավարները հայտնեցին կարծիքը Ղազախստանում կատարվողի մասին, Նիկոլ Փաշինյանը փորձեց ավարտել. Շնորհակալություն ուշադրության համար։ Կարծում եմ, մեր տեսակոնֆերանսը կարող ենք համարել ավարտված։ Ոչ, հապկում վերջին խոսքը պետք է Պուտինին լինի։ Եվս մոտ 3 րոպե Ռուսաստանի նախագահը շնորհակալություն հայտնեց գործընկերներին գիշերվա թե ցերեկվա ցանկացած ժամի աշխատելու պատրաստակամության համար։ Լարա Արաքելյան, Իրինա Գևորքյան, Հայլուշ։